Հանուն հոր ի բրտոյի ոգում սրբո ամեն։ Հոր իմաստություն Հիսուս, դուր ինձ իմաստություն, որ ամեն ժամ քո առաջ խորհեմ, խոսեմ եւ գործեմ բարին, եւ փրկիր ինձ չար խոհերից, խոսքերից եւ գործերից, եւ ողորմիր քո արածներին, եւ ինձ բազմամեղից։ Ըս գործս սրած մերոց, ուղի գարայ մեզ դեր, եւ ըս գործս սրած մերոց, հաջողյա մեզ դեր, ամեն։ Ողջույն մեր սիրելի ժողովրդին, սկսում ենք քրիստոնական դաստիարակություն հաղորդաշարը։ Այսօրվա մեր նյութը վերաբերում է 7 մահացու մեղքերից մեկին, բայց մինչ այդ, ինչպես անցյալ անգամ մենք խոսեցինք մեղքի մասին, պիտի փորձենք մի քանի բացատրություններ տալ, որպեսզի կապող օղակ ստեղծենք մեղքի եւ մահացու մեղքերի միջեւ, թե ինչ է մեղքը կամ մեղ նշանակում է հանցանք կամ վնաս կամ աստվածային ճշմարտություններից հեռացած մի վիճակ։ Եվ կան հարյուրավոր մեղքեր մեր եկեղեցու ընդհանուր կյանքի մեջ, եւ այդ հարյուրավոր մեղքերը բավական շատ են, բայց ես մի քանիսը կուզեմ նշել այստեղ, որպեսզի վերհիշման նման լինի, թե ինչպիսի մեղքեր կան կյանքում, ինչպես օրինակ նենգությունը, ատելությունը, խորամանկությունը, սդախոսությունը, շողոքորցությունը, բամբասանքը, հայուելը, սպանությունը, պորնեգությունը, արմամոլությունը, հարբեցողությունը, անիրավությունը եւ այլն, եւ սրանման բազում մեղքեր, հարավեր մեղքեր, որոնք ամեն անգամ, երբ որ հաղորդությունը ստացողը ուզում է ազատվել դրանից, գալիս է խոստովանվելու եւ իր մեղքերին թողություն է ստանում ու սուրբ հաղորդություն է ստանում։ Սակայն սրանք ներելի մեղքեր են, ինչպես գիտենք, այս մեղքերը նույնիսկ 7 մահացու մեղքերն են ներելի են, բայց կա մի մեղք, որը աններելի է։ Այդ մեղքը երբեք չի ներվում, կարևոր չի, ինչքան ուզում ես սղչա, ինչքան ուզում ես թողություն խնդրիր, Աստծո կողմից այդ մեկ մեղքը աններելի է կամ ընդհանրապես հնարավոր չի դա ներել, դա Սուրբ Հոգու դեմ հայույանքն է։ Եթե մեկը հայում է Սուրբ Հոգուն, կնշանակի Հավիտյանս Հավիտենից այդ մարդը դատապարտված է իր մեղքերին թողություն չստանալու։ Ինչու՞։ Ինչու՞ Սուրբ Հոգու դեմ հայույանքը, որ մինչև մենք մեր այս մահացու մեղքերը սկսել այս մասին մի քանի խոսք ասենք, ինչու՞ Սուրբ Հոգու դեմ հայույանքը չի ներվում, Հայկ։ Ինչի համար, ինչ է պատճառը։ Բոլոր այս մեղքերը ներվում են, այդ մեկը չի ներվում, որովհետև մենք գիտենք, որ Աստված, երբ որ մարդուն ստեղծեց, հողից ստեղծեց, եւ իր հոգին, իր շունչը փչեց նրա մեջ, այսինքն կենթանություն տվեց մարդուն, ուժ տվեց, որպեսզի մարդը կարողանա շարունակի իր կյանքը, իբրև ֆիզիկական մարմին եւ հոգեկան մարմին, այսինքն իր պատկերը, իր հոգին դրոշմեց մարդու մեջ, ինչպես նաեւ Սուրբ Հոգին, իբրև երրորդության կարևորագույն անդամներից մեկը, հայր որդի եւ Սուրբ Հոգի ենք ասում։ Հիսուսի մկրտչյան ժամանակ Սուրբ Հոգին ներկա եղավ աղավն ու կերպարանքով, առաքյալներ վերնատան մեջ ստացան այդ Սուրբ Հոգու շնորհները, հրեղեն լեզուների կերպարանքով եւ այլն եւ այլն։ Սուրբ Հոգին կարեւորագույն ամենամեծ դեր կատարողներից մեկը եղավ, եւ դրա դեմ հայույանք, ինչպես ասեցի, աններելի է։ Կուզեի, որ մի քանի բացատրություններ միասին ավելիով այս մասին ասենք եւ անցնենք մեր այսօրվա նյութին, որը 7 մահացու մեղքերից մեկն է, հպարտությունը եւ նրա մասերը։ Տերեր, քանի որ խոսեցինք հիմա մեղքերի մասին եւ մի քանի մեղքեր թվեցիք, եւ ուղղակի հիշեցում տամ, որ նախորդ անգամ մենք խոսեցինք ընդհանրապես մեղք գաղափարի մասին, եւ հուսով եմ, որ հետաքրքիր զրույց տեղի ունեցավ, այս անգամ ուղղակի որոշեցինք խոսենք ամենակարևոր մեղքերի, այսպես ասած, մահացու մեղքերի, բայց չեն կարող նաեւ չխոսել աններելի մեղքի մասին։ Այս գաղափարը իրականում հիմա, եթե մենք հերոստատիտողը մեզ նայի, վստահ եմ, որ ինքը հանդիպել այս մտքին Աստվածաշնչում, գոնե երկու տեղ, Մատթեոս 12 կամ Մարկոս 3, որտեղ որ Քրիստոս ասում է, եթե անգամ մարդու որդու հայանքը կամ ասենք հանդեպ մեղքը կներվի, կամ իսկ Սուրբ Հոգու հանդեպ գործած մեղքը չի ներվի։ Եվ շատերս ասում են, մեկը կարող է մարդու որդուն Հիսուս Քրիստոսին հայի եւ այդ մեղքը ներվի, բայց Սուրբ Հոգու դեմ հայույանքը չներվի։ Եվ այս ալի բարձեցնենք դրա համար եմ ուզում։ Այո, եւ գիտեք, հիմա քանի որ ժողովուրդը պտի նայի, վստահ եմ, որ այստեղ ընդհանրապես շատ բարդ համարներ են սրանք եւ մի քանի ցալքեր ունեն, այսպես, որովհետեւ նախ ինչ ասել է Սուրբ Հոգու դեմ հայույանք։ Ուղղաման կարող եմ մտածել, որ հենց այնպես, ինչպես որ մենք գիտենք որոշ հայույանքներ, ուղղակի դուրս գաս, եթե Սուրբ Հոգուն հայես, գիտակցաբար կամ անգիտակցաբար մտածելով, որ սա պտի լինի, եւ շատեր ասում են օրինակի համար, ես երբեք Սուրբ Հոգուն չեմ հայոյել կամ հայոյի, ուրեմն ես այդ մահացու մեղքը կամ ներողություն աններելի մեղքը չունեմ իմ մեջ։
Բայց սա այդպես չի, իրական, որովհետև կարծում եմ, որ ինքը շատ բարդ միտք է, նախ երկու կոնտեքստն են նույնն են խոսում, երբ որ Քրիստոս բուժում կատարեց, հրեաները ասացին, այս բուժումը ոչ մի զորությամբ չէր, եթե ոչ Բեղզեբուղի, որը տվյալ դեպքում չարն է խորհրդանշում, եւ այստեղ Քրիստոս ուղակի պատասխանեց, որ ուղակի կարծեք, թե կոնտեքստը տարբեր է, իրենք ասում են քո կատարած հրաշքը Աստուց չէր, այլ չարից էր, եւ Քրիստոս ասում է, որ թագավորությունը, եթե թագավորության դեմ բաժանվի, չի կարող գոյություն ունենալ, եւ շարունակում է. Որոնք ներքերը կներվեն, բայց սուրքով գտեմ հավիանքը չի ներվի. Եթե խոսենք, օրինակ դուք հարցեցիք, ինչպես, ասենք, եթե սուրբ երրորդություն ենք խոսում, ուրեմն բոլորն են հավասարազոր են, ինչպես, ասենք, Որդու կամ Քրիստոսին հայելը կներվի, բայց հոգոնը չի ներվի, հայրերը հետևյալ միտքն են տալիս, որ քանի որ Քրիստոս մարմնացավ, մարտեղացավ, վստահ են, որ հրեաների ճնշող մեծամասնությունը իրեն իբրև Աստված պիտի չտեսնեին։ Եվ քանի որ իրեն ինչպես Աստված գիտակ ցաբար չպիտի ճանաչեին, Քրիստոսին կարող էին եւ վատաբանել, իրեն զուտ մարդ տեսնել եւ իբրև այդպես էլ տեսնում են։ Երբ որ Քրիստոս իր Աստվածությունն էր փաստում, ասում էին՝ դու հայում ես Աստծո դեմ։ Բայց Սուրբ Հոգին տվյալ դեպքում եւ մանավանդ մարգարեական շունչը, որ իրեն գիտեին Սուրբ Հոգով է լինում, գիտեին, իբրև Աստված ճանաչում էին, եւ այս դեպքում գիտակ ցաբար Աստծուն, իմանալով, որ Աստված է, հայելել անպատվելի մեղք է եւ աններելի մեղք է։ Իսկ ինչ է հայելը, եթե ոչ, երբ որ մենք Աստվածաշունչը մի քանի տեղեր բացենք, կտեսնենք, օրինակ Պողոս առաքյալը պետք է ասեր, որ եթե Աստուն ճանաչեցիր, իսկ հետո նորից վերադառնում ես քո հին մոլար կյանքին, նման ես այն շանը, որ փսխում է եւ հետո փսխած ուզում է ուտել։ Եվ դրա համար պիտի չներվես։ Կամ Եբրայեցի թղթի մեջ պիտի ասեր, եթե նորից նույն միտքը ճանաչում եք գերագույնին, ճշմարիտին նորից վերադառնում եք, պիտի ձեր համար ուղղակի ուրիշ բան չի սպասում, եթե ոչ դատաստանը։ Ուրեմն հիմնականում Սուրբ Հոգու դեմ հայանք, եւ արդեն սա հայրերը ինքնին բացատրեցին, նաեւ որ դու քրիստոնեական որոշ ճանապարհ ես անցել, հասկացել ես, թե գոյություն ունի Աստված, ապրել ես քո մեջ Սուրբ Հոգու շնորհները, եւ հանկարծ այդ ամենից հետո վերադառնում ես, ետ ես գնում։ Այսինքն բարացի չբլի հասկանա Սուրբ Հոգու դեմ հայանք, ինչպես սովորական հայանքները, որ ասում են մարդկանց ուղղված կամ թեկուզ երբեմն Աստծուն ուղված, բախտաբար այդպես մարդիկ էլ կան, դա Սուրբ Հոգու դեմ հայանքը բառացի չպետք հասկանանք, այսինքն երբ որ այդ շնորհները ունես, ստացել ես, եւ այդ շնորհները փոխանակ օգտագործես, եւ օգտագործում ես հակառակի չար, կնշանակի դա Սուրբ Հոգու դեմ հայանքը, կամ ասենք քու հավատքի ճշմարիտ հավատքից շեղվում ես, գնում ես ուրիշ հավատքի, օրինակի համար ասենք, եթե մեկը մկրտվում է իր հայաստանի ճարակիլական եկեղեցու մեջ, հետո փոխում է իր, ասենք, գնում է նորից ուրիշ աղանդի մեջ, նոր մկրտություն է ստանում, բնականին դա արդեն իր ունեցած շնորհների, որ տրված Աստծո կողմից, հայանք է դրա դեմ, պարզ ավելի պարզացնենք։ Այո, բայց այստեղ բացառությունը հետևյալն է, որ մարդիկ կան մանավանդ մեր իրականության մեջ, որ անգիտակից ձևով մկրտվել են, առանց հասկանալու ինչ է հայ առաքելական եկեղեցին, եւ այս դեպքում ինչ որ չափով կարելի է այս մարդկանց սա մեղմացուցիչ հանգամանք դիտել։ Բայց եթե մարդը գիտակցել է, ապրում է քրիստոնեական հավատքով, հայ առաքելական եկեղեցու մեջ է, եւ հանկարծ ինչ-ինչ պատճառներով, որոնք բազմաթիվ կարող են լինել, վերադառնում է իր նախկին ոչ անաստվածային կյանքին կամ հեթանոսական մի իրավիճակի, ու ասում է, որ սա իր ճշմարիտն ու ճիշտը, ուրեմն այս դեպքում բառուզում եմ շեշտել, երկու տեղում է Պետրոս առաքյալ եւ Եբրայեցի հեղինակ, որ կարծում ենք Պետրոս Պողոսն է, կամ եթե նույնիսկ եւ չէ, աններելի են համարում։ Եվ սա շատ կարեւոր է, որ մենք հասկանանք, ուրեմն մեր ուսերին իբրև քրիստոնյա շատ մեծ պարտականություն է դրված։ Եթե մենք իրապես առաջացել ենք հավատքի մեջ, առաջ ենք գնացել ու հանկարծ միտեղ կանգնում ու վերադառնում ենք, ուրեմն մեր պատիժը շատ ավելի շատ է։ Այսինքն գիտակից մեղքը, երբ որ դու գիտակցում ես եւ գիտես, որ ասենք այդ ճանապարհի վրա է, սա է քո դավանանքը, սա է քո ճշմարիտ հավատքը, եւ դու հանկարծ այդ բոլորը թողնում ես ու գնում ես դեպի, ասենք, անաստվածյանը թողնում ես, դա էլ մի կողմ, այսինքն ուրանում ես քո հավատքը, գնում ես ուրիշ աղանդների կամ ուրիշ կրոնական կազմակերպությունների եւ վերստին նորից ինչ որ ընդունում ես նրանց սխալ ուսմունքը, սա արդեն նշանակում է Սուրբ Հոգու դեմ հայանք, այսինքն դու այն սկիզբը, որը քեզի տրված է Աստծո կողմից, այդ հոգին, այդ Սուրբ Հոգու ներշնչումը կամ ասենք այդ կենթանությունը, դու փաստորեն մեռած վիճակի ես վերածում, քանի որ դու շեղում ես այդ ճանապարհը։ Եվ կարևորը, որ դու քո մեջ սկաս այդ շնորհները, մարդ կա ասում է, օրինակ, ես ոչ մի շնորհ չեմ զգում,
տվյալ դեպքում տեսեք կապենք դրա համար էլ տվյալ դեպքում սատանայի պարագան կա այստեղ, որ հիմա պետք է խոսենք կապելով հպարտության հետ, որ սատանան էլ զգաց Աստծո ներկայություն, Աստծո շնորհները, որովհետև ի վերջո գերագույն հրեշտակներից մեկն էր եւ գիտակցաբար հպարտության կամ տվյալ դեպքում որովից այլ մեղքի կամ այս հիմնականում հպարտության պատճառով երբ որ ինքը հեռացավ, ուրացավ Աստծուն, լույսը Աստծո, ուրեմն իր համար էլ այլևս մեղանչվել է եւ ներում չկա եւ սրա համար մենք ասում ենք որ ինքը պիտի դժողքին արժանանա, չնայած կային հայրեր որոնք որ ոչ ուղափառ մտքեր ունեն ասելով որ իր ինքն էլ վերջո կներվի, բայց այսպես չի, որովհետեւ ի վերջո Աստվածաշունչը հստակ մի քանի տեղեր փաստեցինք, որ ասում է որ կա աններելի մեղք, եւ մենք կարող ենք նմանվել այդ չարին, որ եթե գիտակցում ենք, հասկանում ենք, ապրում ենք Սուրբ Հոգուն, եւ հանկարծ մի բա գալիս է որ մենք հեռանում ենք ինչ-ինչ պատճառներով, որը կարող է լինել եւ հպարտությունը, որ հիմա պիտի խոսենք, ուրեմն այս դեպքում պիտի գիտակցենք, որ իրապես նմանվում ենք Աստվածաշնչային այդ առակին, որ մեր փսխածին ենք վերադառնում։ Այսինքն մեր խորհուրդը ինչ պիտի լինի մեր ժողովրդին, նրանք ովքեր գիտակցեն, տեղակ չեն, չգիտեն, շատ լավ կլինի, որ ասենք մոդենան ավելի հասկացողներին կամ իմացողներին, որոնք ավելի լավ գիտեն, նրանցից սովորեն, իմանան, քան թե գնան ուրիշ աղբյուրից ջուր խմեն, որը մաքուր ջուր չի, կեղտոտ ջուր է այսինքն։ Մեր ջուրը միշտ մաքուր է եղել, որովհետև 2000 տարի շարունակ մենք այդ ջուրը մաքրել ենք, մենք չէ, այսինքն մեր նախնիները, մեր հայրապետները, մեր ժողովուրդը, որ մինչև այսօր այդ ջուրը բերել են, և մեզ հրամցնում են, որ մենք այդ ջուրից խմենք։ Եվ երկրորդ դերեր, եթե ունեք այս հավատքը, քրիստոնյայի ճշմարիտ հավատքը, հեշտությամբ մի ձերբազատվեք, մեկ հատ ճշտեք, միգուցե ձեզ թվա թե սա սխալ է, բայց ձեր կարծածով սխալ է, մեկ հատ ճշտեք, քան որ այս հավատքին եք, այս ճշմարիտ հավատքին եք, համենայն դեպս եթե անգամ կասկածում եք, մի անգամից հավատափող մի եղեք, մեկ հատ մոտեցեք, հարցրեք, ուսումնասիրեք, տեսեք հետագամներ ձեր քայլ արեք, եթե մի անգամից փոխում ես, ուրեմն իմացի, որ նաև սա կարող է, դա պատճառները կարող է շատ ունենալ, ամեն բանի պատճառ կա, աշուշտ մեր եկեղեցին կատարյալ չի, բնական է, ոչ էլ մեր հավատքը կատարյալ է, բայց Աստված կատարյալ է, այսինքն մենք հայի Աստվածը կատարյալ է, մենք այսպես ավելի մանրամասն ենք հայի Աստվածը, եւ պետք է միշտ հիշենք, որ Սահակ Պարթևի խոսքը, որ ես միշտ կրկնում եմ 5-րդ դարի, որ ասում է ավելի լավ է մեր հիվանդ ոչխարը, քան թե ուրիշի առողջ քայլը, այսինքն այսքան տարի մեր հավատքը արդեն փորձված է, մեր հավատքը արդեն մեզի տրված է, մեզի մնում է միայն ճաշակենք, մոդենանք եւ ճաշակենք, եթե չենք մոդենում, ինչպես պետք է ճաշակենք, պետք է մոդենանք, որպեսզի կարողանանք տրվի իրենց, եթե դու հետաքրքրություն չունես, դու մեղադրում ես եկեղեցականին, մեղադրում ես եկեղեցին, մեղադրում ես, չգիտեմ, բարձրաստիճան հոգևորականին, սրան նրան մեղադրել հեշտ է, բայց մոդեցիր, հետո կտեսնես արդյոք կտրվի քեզ կամ չտրվի։ Եվ գիտեք, հետաքրքիր է, հիմա ասենք հետևյալ ասեցիք, որ եկեղեցին կատարել չէ, մեր հավատքն էլ կատարել չէ, ես վստահ եմ, որ այն մտքով, որ եկեղեցին նաև իբրև, ասենք հաստատություն, իբրև հաստատություն, ոչ ասենք հոգևոր իմաստով, հոգեկան իմաստով, դրա համար ուզում եմ ժողովրդի մեջ պարզություն մտցնեմ, բայց երբ որ մենք իրապես խոսում ենք ճշմարիտ հոգևոր եկեղեցու մասին, որը որ Պողոս Առաքյալի կամ Աստվածաշնչի պնդմամբ Քրիստոսի ճշմարիտ մարմինն է, Քրիստոսի ճշմարիտ մարմինը չի կարող կատարյալ չլինել, ուրեմն այս դեպքում, երբ որ դրա համար, երբ որ Քրիստոս խոսում է աներելի մեղքի մասին, որը որ Սուրբ Հոգու դեմ է, եւ ի վերջո եկեք չմոռանանք, որ Սուրբ Հոգին է, որ եկեղեցուն կանգուն է պահում Քրիստոսի մարմինը, եւ սա հենց Աստվածաշնչային Մխիթարիչը պիտի ուղարկեն, որ ձեզ պիտի ուսուցանի եւ ձեր մեջ պիտի լինի Քրիստոսի բարերն են, եւ դրա համար Քրիստոս Առաքյալներին թույլ չտվեց, որպեսզի իրենք մինչեւ այդ Մխիթարիչ Սուրբ Հոգին ստանալը դուրս կան քարոզության, եւ դրա համար պատրաստ չէին, այո, եւ դրա համար ասենք օրինակի համար Տաթևացին պիտի բերեր 4 ձևի մեղք, մեկ Աստուդեմ,